Սա Ուլվի Հասանլին է, ով Աբզաս մեդիայի տնօրենն էր, ադրբեջանական, դատապարտվել է 9 տարի ազատազրկման։ Սա Սևինչ Վագիֆ Գզն է, ով Աբզաս մեդիայի գլխավոր խմբագիրն էր, դատապարտվել է 9 տարի ազատազրկման։ Սա Հաֆիզ Բաբալին է, քննող լրագրող, դատապարտվել է 9 տարի ազատազրկման։ 2025 թվին անցած տարի են դատապարտվել։ Սա Ֆարիդ Մեհրալիզադեն է, Ազատություն ռադիոկայանի լրագրող է, Ազատությունից մարդ կա, դատապարտվել է 9 տարի ազատազրկման։ Սա Էլնարա Գասիմովան է, Գասիմով, 8 տարի ազատազրկման է դատապարտվել, Աբզաս մեդիայի։ Սա Նարգիս Աբսալամովան է, Աբզաս մեդիայի լրագրող, տարի ազատ։ Կեկալովն է, էլի Աբզաս մեդիայից, փոխտնօրենն է, 7.5 տարի, 7 տարի 6 ամիս ազատազրկում։ Սա քերից մեկն է Բահրուզ Սամադովը, ով քաղաքագետ է, խաղաղության ակտիվիստ, նա հայ-ադրբեջանական խաղաղության համար է միշտ հանդես եկել, որ խաղաղ ապրեն հայերն ու ադրբեջանցիները, նրան դատապարտել են 15 տարվա ազատազրկման։ Սա Նովրուզալի Մամադովն է, նոր դեպք չի, 2009 թվականի դեպք է, լեզվաբան, բանասիրական գիտությունացու, թալիշների առաջնորդ։ 2009 թվականին սպանել են ադրբեջանական բանտում Ալիևի ռեժիմը։ Ֆահրադին Աբոսզոդան է, նույնպես գիտնական, թալիշների առաջնորդ, սպանել են Ադրբեջանի բանտում 2020 թվականին նոյեմբերի 9-ին։ Ադրբեջանի քաղբանտարկյալների թիվը ըստ Մարդու իրավունքների ինստիտուտի ռեկորդային է՝ 375 հոգի, նրանց մեջ իրավապաշտպաններ, ակտիվիստներ, քաղաքագետներ, գիտնականներ, լրագրողներ ու կրոնի հարցերով բազմաթիվ դատապարտվածներ։ Ինչի համար է սա կարևոր մեր քաղբանտարկյալների հարցերում։ Ուրեմն այս տարի մայիսի սկզբին, մայիսի 2-ից 3-ը, Եվրոմիության արտաքին հարցերի ղեկավար Մայա Կալասի այցի ժամանակ եւ մեկ ամիս առաջ Եվրահանձնաժողովի նախագահ ֆոն դեր Լայենի, Ուրսուլա ֆոն դեր Լայենի այցի ժամանակ Եվրոպայի խորհուրդը թեև կոչ էր արել, որպեսզի խոսեին քաղբանտարկյալների թեմայով, բայց այդ երկու պաշտոնյաներն էլ Եվրոմիության գնացել էին, որ եւ որևէ բառ չէին ասել, դե պարզ է, ոչ մեր Բաքվի պատանների, ոչ էլ Ադրբեջանում պահվող աննախադեպ այս քանակի քաղբանտարկյալների մասին։ Այսինքն այնպես չի, որ Եվրոմիությունը մենակ մեր հարցում է ջոգողություն դնում, դնում է նաև Ադրբեջանի հարցում, բայց ինչու՞։ Բոլոր այս ներկայացուցիչներն էլ ոգևորել են եւ ողջունել են խաղաղության գործընթացը։ Փաստորեն, թե Ադրբեջանի քաղբանտարկյալները, որոնց մեջ նաև կան բաներ, ազգային փոքրամասնություններ, հա, ու կրոնական, եւ Հայաստանի քաղբանտարկյալները ստորադասվում են այս գործընթացի, աշխարհաքաղաքական գործընթացի առաջ եւ ստորադասվում է մարդու իրավունքների գերակայությունը։ Եւ փաստացի դուրս է գալիս, որ թե մեր, թե Ադրբեջանի այս քաղբանտարկյալները, նրանք խաղաղության բանտարկյալներ են։ Ու սրանից հետևում է, որ ճակատը այս ռեժիմների, ալիևյան եւ նիկոլական ռեժիմի, ընդհանուր է ու ընդհանուր այս բռնապետական համակարգի դեմ է։ Սա ես ներկայացնում եի նրա համար, որովհետև այս մեր հանձնաժողովի մեջ նաև ճյուղ է լինելու, զբաղվելու հենց այս հարցերով, հատկապես թալիշների հարցերով, որոնց ոչ միայն ազատությունն են սահմանափակվում, այլ նաև այնտեղ մշակութային, կրոնի, կրթության հարցերն են սահմանափակվում, եւ այս իմաստով նաև Հայաստանը փաստորեն եւ Հայաստանի քաղաքացիները դեր ունեն ստանձնելու մարդու իրավունքների գերակայությունը կրկին ապահովելու եւ փրկելու Եվրոպան իր իսկ որդեգրած արժեքների աղճատումից։ Շնորհակալություն, այսքան։